հայտարարեց, որ սահմանադրական, այսինքն նոր սահմանադրության ուղղությամբ քայլերը հետևյալ տրամաբանությամբ են ընթանում, այսինքն գրվում է միանգամից սահմանադրության տեքստ եւ հայեցակարգ չի լինելու։ Նախ կխնդրեմ, ես ենթադրում եմ, որ դուք եք, հա, ոնց որ թե այդ աշխատանքները համակարգում, եթե չէ, խնդրում եմ ասեք նախարարությունում ով է աշխատանքները համակարգում նոր սահմանադրություն գրելու ուղղությամբ եւ ինչու է որոշվել միանգամից անցնել բուն տեքստի աշխատանքներին, սա արդյոք նշանակում է, որ այն խորհուրդը, որ վարչապետը ձևավորել էր անցած տարվա մայիսին, ըստ էության արդյունավետ չի գործում եւ նախարարությունը որոշել է միանգամից անցնել տեքստի աշխատանքներին։ Շնորհակալություն։ Նախարարը այո այս հարցին անդրադարձել է եւ մենք նշել ենք, որ նախարարությունը ներկայումս աշխատում է տեքստի վրա։ Համակարգումը դե փաստացի այո, ես կարող եմ պատասխանել հարցին, քանի որ տեղյակ եմ բովանդակային եւ նախկինում էլ նաեւ ներգրաված եմ եղել սահմանադրական բարեփոխումների քարտուղարությունում։ Հիմա քարտուղարությունը նախարարության ներսում աշխատում է տեքստի վրա, ինչու է այդպես որոշվել, որովհետեւ մենք ունենք շատ սեմ ժամկետ, գիտեք, մինչեւ հաջորդ ընտրությունները 2026 թվականի ունենք հանձնարարական, որ պետք է սահմանադրության նախագծի տեքստը պատրաստ լինի։ Հայեցակարգի Սահմանադրության նախագծի տեքստը, որը վարչապետն է այդ հանձնարարականը տվել, դրա մասին բոլորս գիտենք։ Իսկ ինչու հարցի պատասխանը ինչու հայեցակարգ չէ, այլ հենց միանգամից սահմանադրություն, առաջինը, որ ժամկետի այո խնդիր ունենք մեկ, երկրորդը հայեցակարգի վրա շատ երկար աշխատանք տարվել է վերջին 2-3 տարիների ընթացքում եւ նաեւ ունենք չասեմ հաստատված հայեցակարգ, այլ ունենք հայեցակարգային փաստաթուղթ, որտեղ կենտրոնացվել են տարբեր խորհրդի տարբեր անդամների եւ նաեւ նախարարության կողմից մշակված հայեցակարգային կտորները։ Ես գիտեմ, որ նաեւ անցած տարի կամ դրանից առաջ նաեւ մամուլում տարածվել էր այդ փաստաթուղթը եւ հիմա մենք հիմք ընդունելով այդ հայեցակարգային փաստաթղթերը եւ նաեւ խորհրդի անդամների կողմից ներկայացված առաջարկները հիմա աշխատում ենք տեքստի վրա, որ արագացվի աշխատանքը։ Բայց դա չի նշանակում, որ սահմանադրական բարեփոխումների խորհուրդը չի գործում, որովհետեւ մենք պայմանավորվել ենք, առաջարկել ենք խորհրդի անդամներին, որ խորհրդի սահմանադրության տեքստը երբ որ մշակվի, գլուխ առ գլուխ կամ թեմա առ թեմա ներկայացվելու է սահմանադրական բարեփոխումների խորհրդի անդամներին, իրենք դրան կարող են նայել, դիտարկումներ ներկայացնել եւ նորից թեմա առ թեմա գլուխ առ գլուխ մենք կարողանալու ենք իրենց հետ քննարկել։ Այսինքն ներողություն սահմանադրական բարեփոխումների խորհուրդը չի լուծարվել եւ գործում է։ Պարոն Դավթ, ինչով է պայմանավորված այդ շտապողականությունը, որովհետև վարչապետը կարծեմ մինչև նույնիսկ, եթե չեմ սխալվում, իր որոշմամբ ակնկալում էր հայեցակարգի նախագիծ, իսկ մինչև տարեվերջ 26 դեկտեմբեր արդեն սահմանադրական հենց սահմանադրության նախագիծը ինչու է, այսինքն դուք ուզում եք մինչև մարտ ամիս, նախարարը ասում է մինչև մարտ ամիս արդեն բուն տեքստ ունենանք։ Սա արդյոք շեղում չի վարչապետի որոշումից, որովհետև ինքը ամռանը ակնկալում է նախ հայեցակարգի նախագիծ։ Ինչով է շտապողականությունը պայմանավորված եւ արդյոք այդ որոշմանը հակառակ չեք։ Չէ, իրականում ոչ թե շեղում է, այլ դուք շատ ճիշտ նշեցիք, որ մինչև 26 թվականի վերջ պետք է սահմանադրության տեքստի նախագիծը լիներ։ Հիմա մենք դա ենք անում։ Այսինքն ի սկզբանե որոշվել դե մարտի մասին, երբ որ նշել է նախարարը, տեքստի նախագծի մասին է, բայց այդ տեքստի նախագիծը պետք է քննարկվի, մասնագիտական քննարկումներ անցնի, դրանք բոլորը շատ ժամանակ են տանելու եւ կարծում եմ այդ քննարկումները կարող են բերել նրան, որ մենք 26 թվականի գոնե կեսերին ունենանք այս կամ այն չափով վերջնական փաստաթուղթ։ Շտապողականություն է, շտապողականություն չկա, վարչապետի որոշմամբ էլ դուք նշեցիք, որ նշված է եղել ժամկետը 26 թվականին ունենալ այդ փաստաթուղթը։ Բայց դուք ուզում եք մինչև ընտրությունները հայեցակարգ եք, վարչապետ ասում է 26-ի ամռանը հայեցակարգի նախագիծ, տարեվերջ արդեն Չէ, այս անցած տարի մենք պետք է ունենայինք հայեցակարգը եւ հետո դրա հիման վրա մշակվեր սահմանադրության փոփոխությունների տեքստը, որովհետեւ նաեւ կառավարության ծրագրում էր 21-26 թվականների այդ հնարավորությունը նախատեսված է եղել ունենալ կամ փոփոխությունների տեքստ կամ նոր սահմանադրություն։ Հետևաբար մեր բոլոր աշխատանքներն այնպես են կազմակերպում, որ այդ վերջնաժամկետին հասցնենք։ Բոլորին հետաքրքրում է նախաբանը, հա, որտեղ ըստ էության դուք երբում եք, որ Ադրբեջանի պահանջով չի արվում, բայց ձեր ընդդիմախոսները նշում են, որ հենց իրենց պահանջով է արվում եւ այդ համշտապությունը կապված է դրա հետ։ Հասել եք այդ որոշմանը, թե նախաբանում անկախության հռչակագրի հողումը թողնում է, թե Այս պահին նախաբանի փոփոխության հարց չի քննարկվում։ Բայց ինչպիսին է անձամբ ձեր դիրքորոշումը
որոշումը նաև որպես մասնագետ, պարոն Դատոնց, օրինակ վարչապետը ասում է տարածաշրջանային նշանակություն է ունենալու նոր սահմանադրությունը։ Արդյոք այդ նշանակությունը ուղիղ կապ ունի անկախության հռչակագիրը հանել թողնելու դրույթի հետ, որովհետև ըստ էության այդտեղ է նաև այդ տարածաշրջանային նշանակության օրակարգը, այսպես ասած, քննարկում կամ քննարկելի դա։ Կարծում եմ, եթե իրավական տեսանկյունից ենք նայում, Սահմանադրական դատարանը իր վերջին որոշման մեջ այս հարցին պատասխան տվել է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ եղել է մեկնաբանություն, որ անկախության հռչակագրի դրույթները որևէ կերպ չեն խանգարում Սահմանադրության մեկնաբանության կիրառությանը, իսկ քաղաքական առումով կարծում եմ ես ճիշտ չեմ համարի իհարկե մեկնաբանել վարչապետի խոսքերը, բայց կարծում եմ խոսքը գնում է նրա մասին, որ մենք պետք է ունենանք Սահմանադրություն, որը որևէ կասկածի տակ չի դրվում հանրության կողմից իր ընդունման լեգիտիմության առումով եւ քանի որ Սահմանադրությունը յուրաքանչյուր պետության, պետականության հիմքն է հանդիսանում, սա նաև վերում է իր տարածաշրջանային արդյոք կապ ունի տարածաշրջանային նշանակության այդ համատեքստի հետ, որի մասին խոսում էր վարչապետը, նախաբան հանել չհանելու հարցը եւ իր ձևակերպումը իրար հետ ինչքանով են առնչվում։ Հա, կրկին ես ինձ թույլ չեմ տա մեկնաբանել վարչապետի խոսքից, նախաբանի առումով կրկին նշեմ, որ փոփոխության հարց չի քննարկում եւ քանի որ Սահմանադրությունը իրավական քաղաքական փաստաթուղթ է, իրավական առումով էլ Սահմանադրական դատարանը առնվազն գործող Սահմանադրության մասով այս հարցին պատասխանում է։ Պարոն Դատոնց, տեսեք վարչապետը այդ լեգիտիմության հարցը նաև այն ձևակերպումները, որ անում է Սահմանադրության փոփոխության նոր Սահմանադրության համատեքստում, ասում է, որ ժողովուրդը ի վերջո պետք է փաստաթուղթը ընդունվի այնպիսի ընթացակարգերով, որ ժողովուրդը դա իսկապես համարի իրենը, այսինքն ամբողջությամբ ներգրաված լինի այդ Սահմանադրության ստեղծման պրոցեսում եւ ինքը ձևակերպում էր, ասում է խոսքը հենց տեքստի մասին, չէ՞ այդ կոնցեպտուալ ժողովուրդը դա համարի իրենը։ Հիմա դուք գրում եք Սահմանադրություն առանց հայեցակարգի միանգամից տեքստ եւ ինչպես եք պատկերացնում, արդյոք հնարավորություն մարդկանց չեք զրկում արդեն այդ հնարավորությունից ներգրաված լինել նոր Սահմանադրության ստեղծման գործընթացին։ Դե նայեք, նույնիսկ եթե հայեցակարգը մշակվեր եւ այլն, հայեցակարգը այնպես չի, որ ժողովուրդը պետք է հանրակրվեով ընդունի, հետո նոր անցնի տեքստի քննարկմանը։ Մենք հիմա այդ նույն process-ը, քանի որ ունենք այո ժամկետների խնդիր, այդ նույն process-ը կարող ենք համատեղել եւ ունենալ տեքստ, որը կարող է նույն կերպ քննարկվել նաեւ հանրության հետ, քանի որ տեքստինքից նաեւ լինելու է նախագծի հիմնավորումը եւ այդ նույն հայեցակարգային դրույթները, որոնք կարող են լինել հայեցակարգում, կարող են արտացոլվել հիմնավորման մեջ շատ հասկանալի ձևով, ժողովրդին հասանելի լեզվով եւ դրանք քննարկվեն արդեն հանրության հետ։ Եվ պարոն Դատոնց, երբ որ նախարարը ասում է, որ նոր Սահմանադրությունը չպետք է խոչընդոտի խաղաղության պայմանագրին, այսինքն նոր Սահմանադրությունը չպետք է վտանգի, բառացի ասեմ, խաղաղության պայմանագիրը եւ խաղաղությանը միտված հարաբերությունները, այս բառացի եմ ասում, դա ինչ է նշանակում։ Օրինակ կբացատրեք ինչ մենք հասկանանք դրանից։ Կրկին ես կդժվարանամ մեկնաբանել տիկին նախարարի խոսքը, բայց հավանաբար տիկին նախարարը նկատի է ունեցել այն հանգամանքը, որ քանի որ գրվելու է նոր Սահմանադրություն, բնականաբար այնտեղ չպետք է այնպիսի դրույթներ լինեն, որոնք կարող են արմատական ազդեցություն ունենալ Հայաստանի Հանրապետության որպես պետության, հա, գոյության առումով եւ նաեւ իրավաքաղաքական լուրջ ցնցումների չհանգեցնի։ Գործող Սահմանադրությունը ունի։ Հիմա Ալիև ասում է, որ ձեր Սահմանադրությունը ունի այդ նախաբանին հղումը, անկախության հռչակագրին հղումը, նախաբանը եւ հենց սա խաղաղությանը խանգարում է։ Սա արդյոք, եթե նաեւ նախարարի այս ասածն ենք հաշվի առնում, սա արդյոք նշանակում է, որ սա խանգարում է փաստորեն։ Սա մենք կառավարությունը կհամարեն խաղաղությանը խանգարում։ Դե դուք դա Ադրբեջանի Հանրապետության մեկնաբանությունն եք ասում, իրենց պաշտոնատար անձանց, բայց եթե նախարարի խոսքն եք հղումանում, եթե չեմ սխալվում, նախարարը նույնպես նշել է այն մասին, որ գոնե մեր հարթությունում Սահմանադրական դատարանը այս հարցին արդեն պատասխան է։ Այսինքն չի խանգարում, Վարդան։ Այսինքն չի խանգարում, պարոն Դատոնց, գործող Սահմանադրությանը ձեր ասած այդ հարաբերություններին խաղաղության գործընթացին։ Դա նշեցի, որ արդեն իսկ Սահմանադրական դատարանը այդ հարցին պատասխանել է։ Իմ անձնական կարծիքն է, ձեզ հետաքրքրում։ Ես Սահմանադրական դատարանի որոշումը հարգում եմ որպես բարձր արձանի դատարան։ Սահմանադրությունը ուզում եք ինչ-որ կետ համաձայնել այնպես փոխել, որ չխանգարի հետագա խաղաղության գործընթացին, հետեւաբար այս գործող Սահմանադրության մեջ կա ինչ-որ կետ, դա տրամաբանական է, չէ՞, որը խանգարում։ Կարծում եմ տեսեք, նախաբանի փոփոխություն նշեցի, որ այս պահին չի քննարկվում
Եվ կարծում եմ տիկին նախարարի խոսքը նրա մասին էր, որ գոնե առնվազն գործող տեքստի համեմատությամբ չլինեն այնպիսի փոփոխություններ, որոնք կարող են նման ազդեցությունների հանգեցնել։ Պարոն Դադուց, բացի այդ քաղաքական մասից, որ սահմանադրությունը պետք է լեգիտիմ լինի եւ նոր սահմանադրությունը ընդունելու պատճառներից մեկն էլ դա է։ Սահմանադրությունը ինչի համար է ուրիշ փոխվում, այսինքն ինչ առանցքային փոփոխություն է լինելու այդ սահմանադրության, այդ նոր սահմանադրության մեջ, ինչ գլոբալ փոփոխություն է լինելու, որ միանգամից այսպես մենք զգանք այդ այսպես գլոբալ այդ մի բան էլ ես ավելացնում, այսինքն կառավարման մոդելի փոփոխություն, օրինակ խորհրդարանական Չէ, դրանց այդ հարցերին արդեն Սահմանադրական բարեփոխումների խորհուրդը պատասխան տվել է։ Հայեցակարգ նշեցի քիչ առաջ, որ հայեցակարգային այդ փաստաթուղթը, եթե չեմ սխալվում, անցած տարի մամուլում շրջանառվում էր եւ այնտեղ ուղղությունները կային, հա, բայց այս պահին ասել թե ինչն է փոխվում կդժվարանա, որովհետեւ դեռ չունենք տեքստը։ Հիմա մենք աշխատում ենք եւ պետք է խորհրդի հետ դրանք համաձայնեցնենք, հետեւաբար հիմա ինչ էլ ասեմ, հետո կարող է շահարկումների տեղիք տալ առնվազն օրինակ խորհրդի անդամների կողմից, որ իրենց հետ առանց քննարկելու կամ համաձայնեցնելու մենք թեզեր ենք արտահայտում, որը իրենց հետ չի քննարկվել, հետեւաբար կառաջարկեմ, երբ որ արդեն հիմնական թեզերը լինեն փոփոխություններ եւ առնվազն գոնե խորհրդի անդամների հետ քննարկած լինի, այդ ժամանակ արդեն քննարկենք թե ինչ փոփոխություններ կարող են լինել։ Պարոն Դադուց, կարող ենք ձեր խոսքից ընդհանուր այսպես բան անել, որ դուք միանգամից հայեցակարգ չեք բանանում, միանգամից տեքստ եք գրում, որպեսզի հասցնեք մինչև խորհրդարանական հերթական ընտրությունները ունենալ խորհրդի կողմից հաստատված սահմանադրության տեքստ։ Խորհրդի կողմից գոնե առնվազն քննարկված, դե ֆորմալ առումով այո, խորհուրդը պետք է հաստատի ըստ վարչապետի որոշման, խորհրդի կողմից քննարկված եւ հնարավորինս համաձայնեցված տեքստ, որպեսզի նաեւ այո հասցնենք վարչապետի հանձնարարած ժամկետում դա իրականացնել։ Եվ ուզում եի մի հարց հարցնել այդ խորհրդի աշխատանքների հետ կապված։ Ինչու որոշեցիք այդ ձևաչափով նախարարությունը աշխատի խորհրդի հետ կոմունիկացիան ընթացքում ապահովի։ Ինչու ոչ խորհրդի ձևաչափով, հայեցակարգով եւ այլն, որովհետեւ դանդաղ էր գնում դրա համար։ Դե դրա մասին նշեցի եւ այնպես չէ որ նախկինում երբ որ նախկին մեխանիզմի դեպքում խորհրդի անդամներն էին հենց գրում տեքստը, կար Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը, մասնագետները, ովքեր հայեցակարգային առաջարկներ էին մշակում եւ ներկայացնում խորհրդի անդամներին։ Հիմա քանի որ արդեն բուն տեքստի մշակումն է, շատ ավելի արագ եւ արդյունավետ է աշխատել բուն տեքստի վրա, առանց հավելյալ ռեսուրս դնելու հանձնաժողովի վրա եւ միանգամից քննարկել խորհրդի անդամների հետ։ Սա նաև հեշտ է այն առումով, որ խորհրդի անդամները իրենք էլ կարող են ուղիղ իրենց տեքստային առաջարկները ներկայացնել մեզ եւ մենք ներառենք այդ ընդհանուր տեքստը։ Եվ մեկը կարճացել այնուամենայնիվ Նպարաշեն ԿԿ-ում, հա, դեր ունեցածի հետ կապված, հաստատի կին բանտապետի նշանակումն էր ըստ էության անարդյունավետ եղավ, որովհետեւ այդ նույն բարքերը, հա, բանտարկյալների վերաբերվել դաժան ծեծի ենթարկելը, հա, շարունակում է այդ վայր երևույթները մնալ քրեակատարողական հիմնարկներում։ Օրինակ մենք եւս հազանգ էինք ստացել ծմադատաբարքյալներից, ով մեզ պատմում էր, որ 2-3 հոգով մտել են անձնական իրերը ընդհանուր մինչև մահացած հա ծնողների հիշողությունները ջարդել են, շրել են, այդ բեսպրիդելը ինչի հետևանք է։ Դե տեսեք, դուք նախ տալիս եք գնահատական քրեակատարողական ծառայության պետի վերաբերյալ, կարծում եմ ճիշտ չէ նման գնահատական տալը, քանի որ այն իրավիճակը, որ դեր ունեցավ, հա, ես նշեցի, դա ուղղված էր քրեակատարողական հիմնարկում, անվտանգության եւ կարգուկանոնի ապահովմանը, դա նաեւ խոսում է նրա մասին, որ այդ մեխանիզմը աշխատում է։ Ինչ վերաբերում է ծեծին, ես ձեր գործընկերներին նշեցի, որ տեղի է ունեցել միջամտություն օրենքով սահմանված կարգով քրեակատարողական հիմնարկում ներքին կարգուկանոնի եւ անվտանգության ապահովմանը եւ թե արդյոք այդ միջամտությունը անցել է այդ իրավաչափության սահմանները թե ոչ, նշեցի, որ նաեւ ծառայական քննություն է նշանակվել, այդ հարցերի պատասխանները կլինեն եւ ծառայական քննության եւ նաեւ քրեական գործի շրջանակներում։